Ժողովուրդ օրաթերթի եւ արմլուր կայքի գլխավոր խմբագիր Քնար Մանուկյանն այսօր տեղեկացել է, որ զրկվել է ազգային ժողովի աշխատանքները լուսաբանելու հավատարմագրումից։ Ըստ լրագրողի, ամեն ինչ սկսվել է այն բանից հետո, երբ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը խորհրդարանի ամբիոնից հայտարարություններ է արել լրատվամիջոցի հասցեին։ Մենք գիտենք հրապարակումները Հայաստանում ոնց են ծնվում։ Օրինակ, ինչ որ մեկը կարող է ժողովուրդ օրաթերթին փող տա, հոդված պատվիրի, ինչ որ մեկի մասին, վատ, որ փախարակի այդ մարդուն, ինչը նորմալ երևույթ է ժողովուրդ օրաթերթի համար։ Հովանիսյանի այս հայտարարությունից հետո Քնար Մանուկյանը նույն օրը մոտեցել է ԿՊ խմբակցության քարտուղարին եւ հորդորել գնալ եւ հաղորդում ներկայացնել այդ մասին։ Գնում ենք ազգային անվտանգության ծառայություն կամ գլխավոր դատախազություն, հենց այս պահին ինձ հետ միասին դուք պետք է ապացուցեք։ Դուք պետք է ապացուցեք այն, ինչ հրապարակային ասել եք, մենք գումար ենք վերցնում եւ ԿՊ-ի դեմ նյութեր են գնում։ Գնացինք։ Կրկնում եմ ձեզ, ձայնը տիչացրու, ասում եմ իմ հետ խոսալու։ Ձայնը տիչացրու, արգելի լրագրող։ Արգելի լրագրող։ Ես այնտեղ սпасել եմ, պանով Անիսյանը մտեցել է ընտրության այդ սեղանին եւ հարցեր եմ ուղղել, ինչ է տեսանյութը մենք տարածեցինք, հարց ուղեցի, որ եկեք միասին գնում ենք ազգային անվտանգության ծառայություն, քնչական կոմիտե կամ ոստիկանություն, որտեղ դուք պետք է այդ ձեր զրպարտի տեղեկությունների մասով հաղորդում տաք եւ ապացուցեք։ Եկեք գնանք, ինքը հրաժարվեց գալ։ Միջադեպից մեկ շաբաթ անց, դեկտեմբերի 15-ին ժողովուրդ օրաթերթը տեսանյութ է հրապարակում Հովանիսյանի հետ զրույցի մասին, որում կարծիքներ եւ տեսակետներ են ներկայացնում իրավապաշտպանները եւ այլ լրատվամիջոցների խմբագիրներ։ Տեսանյութը հրապարակվում է ժամը 15:00-ին, իսկ 3 ժամ անց, աշխատանքային ժամի ավարտից 4 րոպե անց, ԱԺ աշխատակազմի ղեկավար Դավիթ Արաքելյանը գրություն է ուղարկում մեյլով տեղեկացնելով, որ ԱԺ աշխատակազմը որոշել է դադարեցնել ժողովուրդ օրաթերթի լրագրող Քնար Մանուկյանի հավատարմագրումը։ Պատճառաբանում են լրագրողը սպառնալիքներ է հնչեցրել։ Ես պատգամավորի սպառնալիքներ եմ հնչեցրել, եթե սպառնալիք եմ հնչեցրել։ Դեկտեմբերի 7-ին է եղել հարցազրույցը։ Ինչու այդ նույն հենց Արթուրը այդ սպառնալիքների տակ մեկ շաբաթ ապրեց, հետո որոշեց, որ ամսի 15-ին մեր հրապարակումից հետո պետք է ինձ հավատարմագրումից զրկի։ Ինձ մոտ հարց է առաջանում եւ խիստ կասկածելի է։ Ազգային ժողովի լրատվական բաժնից Ֆակտոր TV-ի հետ զրույցում պարզաբանեցին, որ միջադեպին ընթացք է տրվել Արթուր Հովանիսյանի դիմումի հիմնան վրա։ Մի քանի կետ է նշվել նախազգուշացման նամակում, որոնցից մեկը, որ հավատարմագրված լրագրողը պարտավոր է հարգել ազգային ժողովի պատգամավորների եւ աշխատակազմի աշխատակիցների օրինական շահերը, պատիվն ու արժանապատվությունը, պետք է պահպանել լրագրողների էթիկայի համընդհանուր կանոնները, պետք է պահպանել օրենքները, աշխատակազմի ներքին կարգապահական կանոնները, ազգային ժողովի շենքում եւ հարակից տարածքներում գտնվող անձանց համար պարտադիր վարքագծի կանոններ, սահմանող ակտերն ու սույն կարգավիճակի պահանջները, եւ այնտեղ նշվել է նաեւ, որ լրագրողը մասնագիտական գործունեություն իրականացրել է արգելված գոտում։ Անտոնյանի խոսքով, բացի այդ, սա լրագրող Քնար Մանուկյանի երկրորդ նախազգուշացումն է, որն էլ օրենքի համաձայն հիմք է տվել նման որոշում կայացնելու։ 2023 թվականի մարտի 22-ին էլ Քնար Մանուկյանը գրավոր նախազգուշացվել էր ազգային ժողովի կողմից կանոնների եւ կարգի պահանջները խախտելու համար։ Սա արդեն երկրորդ նախազգուշացումն է ստացվում մեկ տարվա մեջ, ու արդեն զանգվածային լրատվության մասին օրենքի 6-րդ հոդվածի 5-րդ մասով, ինչպես նաև մեր կարգի 17-րդ կետի 3-րդ ենթակետով, աշխատակազմը որոշել է դադարեցնել Քնար Մանուկյանի հավատարմագրումը։ Այնինչ Քնար Մանուկյանը նշում է, առաջին նկատողությունը ստացել է լրագրողական իր պարտականությունները կատարելու համար ազգային ժողովի ծեծ կրտուկներից մեկը լուսաբանելու ժամանակ։ Այս տարվա մայիս ամսին ազգային ժողովում պատգամավորները դալիճում վիճաբանում էին, անվտանգությունը պատրաստվում էր ներս մտնել եւ կարգի իրավիրել պատգամավորներին։ Այդ ժամանակ ես տեսա մի խումբ, գրեթե 10-ից 20-ից ավել անվտանգության աշխատակիցներ պատրաստվում են, ասենց զինվում են, որ պետք է մտնեն ներս եւ պատգամավորներին հանեն դուրս։ Այդ պահը տեսնելով ես որպես լրագրող արձանագրում եմ իմ սահմանված վայրում գտնվելու։ Արդյունքում լրատվականից զանգահարում են եւ ինձ ասում են՝ դուք իրավունք չունեք, հեռացրեք նյութը։ Սա կոնկրետ գրաքննություն է։ Լրատվամիջոցը հրաժարվում է հեռացնել հիմք ընդունելով նաեւ խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի ղեկավար Աշոտ Մելիքյանի հորդորը, փակելով միայն անվտանգության աշխատակիցների դեմքերը։ Մանուկյանը այնուամենայնիվ ստանում է առաջին նկատողությունը, եթե նախորդ անգամ լռել են, այս անգամ հայտարարում է, ինչև դատարան հասնելու են։
Մենք արդեն հրապարակային հայտարարել ենք, որ միանշանակ դիմում ենք դատարան, հայցը արդեն նախապատրաստական փուլում է, առաջիկա մուտ կլինի դատարան, զրպարտի ճամպատասխանատուր երեկությունների համար Արթուր Հովանեսյանը պատասխան է տալու, դա մեկ, և միջազգային կառույցներին արդեն երկրորդ այս մեր գործընթացի հավատարմագրումի ձերկման գործընթացի մասով միջազգային բոլոր կառույցները տեղյակ են ներել, սա խոսքի ազատության կոնկրետ ակնհայտ դրսևորում է, լրացնել լրատվամիջոցին, այսինքն գնա, ոչինչ մի արասուս ու փուսնստի, ինչ կասենք, ոնց կասենք, տենց Բացի Արթուր Հովանեսյանից պատրաստվում են հայց ներկայացնել նաև ԱԺԱ աշխատակազմի ղեկավար Դավիթ Առաքելյանի դեմ։ Արմլուր կայքի թողարկման պատասխանատու Սոնա Գրիգորյանը պնդում է, Առաքելյանը ապօրինի գործողություններ է կատարել։ Դա կատարել է հրահանգավորված, որտեղ Արթուր Հովանեսյանին ինչը դուրս չի գալիս փաստորեն ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Դավիթ Առաքելյանին, որտեղ պարզ երևում է, որ մեր հրապարակումից անմիջապես հետո Դավիթ Առաքելյանը կատարում է Արթուր Հովանեսյանի հրահանգը։ Դրա համար մենք նաև պատասխանատվության կանչենք Դավիթ Առաքելյանին, որպեսզի ինքը հասկանա, որ ԿՊԱ-ների շահերը չպետք է պաշտպանի, այլ նրա գործառույթը այլ է։ Լրագրող Արամ Աբրահամյանը, որ 3 տասնամյակից ավելի է լրատվական դաշտում, է կարծիք է հայտնում. ԱԺԸ-ն չպետք է լիազորություն ունենա լրագրողին հավատարմագրից զրկելու։ Եթե նրանք նկատում են կամ տեսնում են, որ իրենց ներքին տվյալ նախարարության կամ գերատեսչության կամ ազգային ժողովի ներքին կանոնակարգը խախտվում է, նրանք պետք է դիմեն այդ լրատվամիջոցի խմբագրությանը և ասեն, որ այս մարդը խախտել է, մենք առաջարկում ենք ձեզ, որ դուք փոխեք հավատարմագրված լրագրողին։ Աբրահամյանը նկատում է, այս իշխանությունների օրոք լրագրողների նկատմամբ վերաբերմունքը ավելի խիստ է։ Դա անձնական ամբիցիաների, անձնական չբավարարվածության, անձնական բարդությունների դրսևորում է։ Մանավանդ այն պատգամավորների կողմից, որոնք առաջ եղել են լրագրող։ Այս ֆոնին ուշագրավ է դառնում Նիկոլ Փաշինյանի 2019 թվականի հայտարարությունը. Մամուլը Հայաստանում այժմ ազատ է, քան երբևէ։